Գնում ենք պլաս, տղեկ։ Այսօրվանից կպած պարապելու ենք։ Երեկվա ձեր արածը խայտառակություն էր։ Ո՞վ սկսեց կռիվը։ Կրղոջ յոգել եք, ես էլ եմ միլիցա։ Հարց եմ տալի, ո՞վ սկսեց կռիվը։ Ես։ Լուրջ։ Հա, ես էի։ Բալավ սուդյային ո՞վ խփեց։ Հա? Որ դու այդքան դուղ չունես, ասես։ Սա ասել տեսել ենք։ Ես եմ խփել։ Խի արա։ Չեմ սիրում դատավորների։ Ճիշտն ասած, ես էլ չեմ սիրում, լավ ես արել։ Տղեկ, ֆուտբոլը ի՞նչ ա ձեր համար։ Խաղ։ Գնդակով։ 22 հոգի մի հատ գնդակ։ Այդքան բան, վсё։ Ֆուտբոլը մահվան ու կյանքի հարց ա։ Դաժե ավելին։ Էդ ես չեմ ասել։ Բա ո՞վ ասել։ Բիլ Շենքլին։ Հետո ո՞վ ա որ։ Ապրես։ Լիվերպուլի տրեները։ Ֆուտբոլը հոսանքին հակառակ գնալու մասին է։ Ինչի՞։ Հոսանքին։ Ինչ հոսանք։ Ջրի։ Հա? Որա հորս արև նոր եմ ջոգում խես այդ դպրոցը պաժառտվել։ Գետում լողացած կաս։ Հա։ Որ հակառակ լողաս ինչ կլինի։ Կխեղդվես։ Ապե հորս արև դու պրոստը սուս մնա, էլի, հենց դեբիլ հարցերի վախտը գա, քեզի ձայն կտանք։ Տղեկ, ֆուտբոլը իմ համար հոսանքին հակառակ գնալու մասին ա եղել։ Ինձ թվում ա ձեր էլ։ Հոսանքին հակառակ գնալը այն ա, որ ոչ մեկ քեզ չէր հավատում, քեզ ասում էին, որ դու վատն ես, որ ոչ մի բանի չես հասնի, որ մարդ չես դառնա։ Ասում են, որ դու պիտի հասարակությունից հեռու մնաս, քեզ փագի տակ են պահում, ասում են, չի ստացվի քո մոտ ոչ մի բան, ու դու դուրս ես գալի դաշտ ու սաղին ապացուցում ես հակառակը։ Ու իրանք սկսում են քեզնով հպարտանալ, տնեցիք, որ քեզ մոռացել են, ընկերներդ, որ քեզ մենակ նեղին էին հիշում, բարեկամներդ, որ քեզ вообще չէին հիշում, ու համ էլ թիմդ։ Ֆուտբոլը նրա մասին ա, որ գոլերին կանգնած ես, գնդակը գալիս է գոլերին, վրեդ հալ չկա ու վերջին ուժով թռնում ես ու մեկ է ջոգում ես, որ օդում ձգողականության ուժն էլ ես հաղթահարում։ Ու մատերիդ ծերով գնդակը հանում ես, գոլ չես ուտում ու սաղ թմիտ թև ու թիկունք ես լինում ու իրանք սաղ ուրախանում են։ Ֆուտբոլը դրա մասին ա։ Ֆուտբոլը թիմային մտածողության մասին ա, որը շատ վատ ա, բայց այսօր չկա մեր իրականությունում, մեր կյանքում։ Այդ մեզ շատ ա պակասում։ Սաղ իրանց եսի, իրանց էգոյի, իրանց հաջողությունների, նվաճումների, իրանց փառքի մասին են մտածում, իսկ ֆուտբոլը քեզ սովորացնում է այդ դնել երկրորդ պլան ու առաջին պլան մտածել թիմի հաջողությունների, թիմի նվաճումների ու քեզ չհետաքրքրի այդ փառքը ումը կլինի։ Կարևորը թիմդ հաղթի։ Այդ ա ֆուտբոլը քեզ սովորացնում։ Ֆուտբոլը հիասթափությունների ու պարտության մասին ա, որ խոտերին պառկած ես, շունչդ կտրվում ա, մանթոյից սիրտդ կանգնում ա ու դու կռվում ես, բայց մեկ էլ ուժերդ հավաքում ես ու գոլ ես խփում ու հաղթում ես այդ խաղը։ Ու չեմպիոն ես դառնում։ Բայց չեմպիոն ես դառնում ոչ թե որ հաղթեցիր հակառակորդիդ, այլ չեմպիոն ես դառնում, որ հաղթեցիր ինքդ քեզ։ Քո մեջի ալարկոտին ու քո մեջի հանձնվողին։ Այս ա իմ համար ֆուտբոլը։ Հա, բայց մենք ֆուտբոլիստ չենք, է։ Կդառնաք։ Այսօրվանից կպած պարապելու ենք։ Այս չեմպիոնատը պիտի կրենք, տղեկ։ Պլացում ձեզ եմ սպասում, տղեկ։ Լավ, դավայ, հավաքվում ենք։ Անցնում ենք պարապմունքի։ Դու մի կանգնի, դու վազի։ Բայց ոչ թե պլացի շուրջ, այլ սաղ գաղութի։ Ես խի։ Որտեվ շատ բան ես տենում։